ծածին մայրեր։ Եվ Հայազգի բոլոր այն զավակներին, ովքեր գնահատում են, արժևորվում և խոնարհում են մեր տղաների հիշատակի առջև։ Ուզում եմ անսահման շնորհակալություն ասել Սոնայի գլխավորության բոլոր այն անձանց, ովքեր մեծ լումա ունեն այս ազգանվեր գործում, որովհետև դուք էլ ձեր տեսակի մեջ եք պայքարում, դուք էլ ձեր գրչով, ձեր ամենօրյա աշխատանքով եք վարպահում այդ հերոս տղաների հիշատակը, պատանիներ, որոնք շատ երազանքներ ունեին, լցված էին ապագայի նկատմամբ մեծ հույսերով, կարոտով կյանքի նկատմամբ, ունեին մեծ պլաններ, և համոզված են նրանցից շատերը, Հայազգի պատիվը պիտի փարաբանեին աշխարհի տարբեր թեկուզ ամենախոր անկյուններում, բայց ցավոք այս չարաբաստիկ պատերազմը կտրեց բոլորի կյանքի թելը, ութում թողնելով նրանց երազանքներն ու նպատակները։ Չեմ ուզում ձանձրացնել ձեզ և մի խնդրանք ունեմ բոլորին։ Դահլիճում ներկա գտնվող և դահլիճից դուրս բոլոր այն ստեղծագործող մարդկանց, արվեստի մշակույթի գործիչների, որոնք իրենց գործով կարող են հավերժացնել տղաների հիշատակը, որովհետև ինչպես գիտեք, ժամանակը շատ անուհոգ է ենթարժան, բացի մայրական ցավից նա մոռացության է տալիս և կուլ է տալիս իր ճանապարհին ամեն ինչ։ Ես չեմ ուզում, որ այս հերոս պատանիների, որոնք կարող էին հանգիստ շրջվել, թե կոնք ցույց տալ պատերազմին ու վերադառնալ իրենց ընտանիքների գիրկը, չեմ ուզում, որ այդ անողոք ժամանակ կոչվածը կուլ տա նրանց հիշատակը։ Եվ արվեստի մշակույթի գործիչները, երիտասարդ ստեղծագործողները իրենց գործունեությամբ պիտի ապացուցեն, որ ժամանակը դարեդար պիտի տանի մեր տղաների անպահ հիշատակը։ Փառք ու պատիվ, մեծ պատիվ և անսահման մեծ պատասխանատվություն է հերոսի մար լինելը։ Ամեն դեպքում չէի ուզի ոչ մեկ ներս գնով հերոսանար։ Շնորհակալություն մի անգամ եւս ասել։